կարող եք ասել, եւ նաեւ ընտրախախտումների մասին են խոսում, լցոնումների, ինչ կարող եք ասել։ Որևէ տեղից նման ահազանգ չկա։ Դե եթե ահազանգ կա, արձանագրեք։ Նախնական պատկերը ինչ է հուշում, տիկին Բաղդասարյան։ Քաղաքացիական պայմանագիրը առաջատար է։ Մի խանգարեք, հա, այս պահին։ Ժորժ ջան, գիշերվա ժամը 12:30 է, մի անհանգստացրեք։ Հանգստացնենք Գյումրին էլ, այնպես է որ կարևոր քաղաք է։ Իսկ կարևոր, քան մտածում եք։ Դե դրա համար էլ հարցնում ենք ձեզ։ Վիլեն Գաբրիելյանի պահվածքի հետ կապված ինչ կասեք, հետևանքներ կլինեն։ Ես չեմ հետևանքներ ներկայացնողը, մեկնաբանել եմ, չեմ կրկնում, այլևս որևէ հարցի չեմ պատասխանելու։ Չէ, հետո ամբողջ վաղ է ասել առաջատար եք։ Ամբողջ ընտրատեղամասերի հաշվարկը պարզ չէ այս պահին։